Մարզվեք, եղեք առողջ եւ իհարկե հետեւեք առավոտ լուսոյին, որովհետեւ մենք շատ հետաքրքիր թեմաների մասին ենք խոսում, նաեւ մեր հյուրերի հետ եւ շտապենք ներկայացնել մեր այսօրվա հյուրին, որովհետեւ թեման շատ ծավալուն է։ Խոսելու ենք Արցախահայերի աջակցության նախագիծ ծրագրի մասին։ Մեր տաղավարում է Արմեն Բադալյանը, համահայկական կոնգրես հասարակական կազմակերպության նախագահ, Արցախահայերի աջակցության նախագծեր ծրագրի ղեկավար։ Բարի լույս։ Բարի լույս, ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ եւ խոսել այս անչափ կարեւոր երկու առանցքային թեմաների մասին՝ աշխատանք եւ նաեւ Արցախահայերին բնակավայր եք ստեղծում, կարելի ասել այսպես, նոր թաղամասեր, այս ամենը պետք է ներկայացնենք, ունենք քիչ ժամանակ, իսկ շատ խոսելու թեմա։ Նախ բնակարան Արցախահայերին, ինչ ծրագիր եք ներկայացնում Արցախահայերին եւ արդյոք միայն այս տարի տեղահանված Արցախահայերի մասին է խոսքը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն, տեսեք, ծրագիրը դա համայնական կոնգրես բարեգործական հասարակական կազմակերպության պրոյեկտն է։ Նպատակը հետևյալն է՝ ապահովել Արցախային առանցքային ամենակարևոր երկու բաղադրիչներով՝ կեցություն և զբաղվածություն։ Այսինքն, որպեսզի արդեն իսկ այդ անձին կունենան իրենց ինքնապահության ապահովման համար գործուն պայմաններ։ Առաջին սեկտորը վերաբերում է բնակարանային ապահովման հարցին։ Ուրեմն, գիտեք, ներկայացնեմ, համայնական կոնգրեսը կառուցապատման հատուկ ծրագրեր ունի, կոչվում է Էկոավանների կառուցապատման ծրագիր, որը նպատակ է հետապնդում Հայաստանի տարբեր համայնքներում, հետագայում նաև Սփյուռքում ձևավորելու կայուն զարգացման թաղամասեր, ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակներին համաձայն զարգացող թաղամասեր։ Կառուցապատումը իրականացվում է դասական ամերիկյան տեխնոլոգիայով, այսինքն կառուցապատվող տների մասին է խոսքը գնում, ՍԻՊ պանելներով է կառուցապատումը իրականացվում, ինչպես գիտեք, այդ նույն կարկասային կոնստրուկցիայով է կառուցված Միացյալ Նահանգների կամ Կանադայի տների 90%-ից ավելին։ Այսինքն նորարարություն չի, մենք տեղայնացնում ենք այդ տարիների փորձը Հայաստանում ավելի արագ կառուցապատում, ավելի արդյունավետ, ավելի որակյալ տներ ստանալու համար։ Այդ սեկտորի շրջանակներում մենք առանձնացրել ենք Արցախահայերի հատուկ ծրագիր, բնակարան Արցախահայերի ծրագիրը, որը ունի համաֆինանսավորման բավականին մեծ բաղադրիչ, այսինքն մենք ձևավորում ենք, այսպես ասած, էկոնոմ որակի տներ, այսինքն որոնք որ առաջնայատ քնտրի լուսման համար են միտված, 45 քառակուսի մետր կառուցապատման, 40 քառակուսի մետր ներքին մակերեսով, այսինքն 3 կոմպակտ սենյակների տարբերակով տների մասին են, թաունհաուսային ձևաչափի առանձնատների մասին է խոսքը գնում, որոնց արժեքը Արցախահայերի համար կլինի ընդամենը 3.900.000 դրամ։ Այդ միջոցները եւս մենք, եթե անգամ Արցախահայերը չունենք կամ այլ տարբերակներ, մենք փորձելու ենք նաեւ գեներացնել տարբեր աղբյուրներից մեր գործընկերների հետաքրքրվող անձանցով։ Այժմ նշենք 3.900.000 11 միլիոնի փոխարեն։ Այո, այո, դա ընդամենը 35%-ն է։ Այսինքն կառուցապատման արժեքը, այդպիսի առանձնատան, այդպիսի թաունհաուսի կառուցապատման արժեքը 11.200.000 է, իրենք ընդամենը 35%-ի։ Իսկ ով է համաֆինանսավորում։ Համայնական կոնգրես բարեգործական հասարակական կազմակերպության պրոյեկտն է եւ ինքն էլ այդ աջակցությունը իրականացնում է, այսինքն մենք մեր գործընկերների, Հայաստանյան Սփյուռքի գործընկերների միջոցով գեներացնում ենք այդ միջոցները, դրանից բացի, քանի որ այդ արտադրական ենթակառույցները եւ այլն, որոնցով որ իրականացնում են նորից համայնական կոնգրեսին, նաեւ կարողանում ենք մարդկանց համար մատչելի բնակարանային ապահովման հարց լուծել։ Սա ընդհանուր տրամաբանությունն է հարցի, դե մենք արդեն հասկանում ենք, որ այս սեկտորի շրջանակներում համագործակցության մեծ հնարավորություններ ենք բացում եւ բաց ենք դաշտի համար ցանկացած հասարակական սեկտորից սկսած մինչեւ մասնավոր անձին կարող են ներգրավվածություն ունենալ։ Այսօր կա Արցախ.am, Արցախ.com կայքերը, որտեղ արցախայինը կարող են մտնել ծրագրին ավելի մանրամասն ծանոթանալ, հետաքրքրության դեպքում տեղադրված է նաեւ առցանց հայտ երկու տարբերակի համար եւ բնակարաններ եւ աշխատանքի առումով, որը նրանք կարող են լրացնել, արդեն իսկ ունենք 1000-ի հասնող երկու օրվա ընթացքում 1000-ի հասնող լրացված հայտեր, հիմա արդեն Գյումրի եւ Երևանի գրասենյակներում սկսում ենք կապ հաստատել իրենց հետ, որպեսզի արդեն հրավիրենք, ներկայացնենք իրենց ինչ հարցեր կան ընթացքում եւս կլինեն կարգավորումներ, որոնք միասնաբար կփորձեն գտնել։ Իհարկե այստեղ գործուն աջակցություն մասին պետք է խոսք գնա նաեւ պետությունից, դիմենք նաեւ այդ ծրագիրը ներկայացնենք նաեւ կառավարությանը, որովհետեւ այդ ծրագրի իրականացումը
finanțman hamar anrejiste în hogatarăsner. Hogatarăsner șat can. Să cain hamar încă nihet de vor consumez, barzume, bine aceli cartu să batman cam ait neșana cu tiam hogatarăsner. Nu găkis bagvat să, nu găkis cei hat cas fum, evalen, evalen, înc dra nove vor. Pe tu tiam ajactuțiune un înc vor pisi caravaluțiune, ișchanuțiune la porțen. Meset mi-a sin, i-a canasner, hogatarăsner, at casner, apa a avea lamele care vor comunicația nero, va sincă, ce un apar, electroenergia, e cerea mata care rum, mai sincă, negire, va avea ci arta, ce un dep, cum e în cazul ăsta, rum, asta ni amenea, hor, ha mai încum, e vasa, mai înainte, mai când ni vor te scândi, care au înșat arab, care au sapat un iracanasner, care vor aguni șești, trebuie să mergi aine, vor merge nerca, neruji, paragaiu, men care au în amsecan, ce hariul ne-am pânea care în caruțel. Vor în caruțel. Arab, gen caruțel. Și atare caruțel, foc construcția neren. Amenea care vor hangama când îți mergi, nai vor conceptual arumov popohuțune pe rum, hai că ca nirea canuția în meci, dar aine vor taci nirea ca în proces nerieves ce n-a hate sfum gorț în tații meci, aici în care e modul a informat of caruțel sapat un iracanasner, și pe sima men, ghiumri, arte de rămas, men caruțel mai pe sima modul ne, te rapocum în cap. Այսինքն շատ արագ անկախ եղանակային պայմաններից կարողանում ես բազային հարց լուծել։ Ու տեսեք նաև ինչ կարևոր հանգամանք այսօր կա, այսպես ասած, կառուցապատման տների առումով երկու հիմնական օրենսդրական կարգավորում։ Դա սովորական շինթույլատվության սխեման է եւ երկրորդը տեղադրման թույլատվության, երբ որ շարժական մոդուլային է համարվում այդ կոնստրուկցիան։ Մենք առաջարկում ենք, քանի որ շատ կան նաև գյուղատնտեսական նշանակության հողեր, որոնք անջորդի են, չեն օգտագործվում, դե տեսեք ճանապարհին ինչքան կան, որոնք բացարձակ օգտակար գործողության գործակից չունենք։ Առաջարկում ենք այդպիսի հողատարածքների հատկացում, որոնք նաև ինքնարժեքով բավականին էժան են, որոնց մենք կառուցապատման դեպքում ոչ միայն կարողանանք այդպիսի հետաքրքիր ագրոէկոավաններ ձևավորել, այլ նաև ուղղահայաց գյուղատնտեսության ձևաչափերի ներմուծմամբ այդ հողատարածքների օգտակար գործողության գործակիցը տասնապատկնել 100-ը պատկել։ Այսինքն մենք կոնցեպտուալ լուծում ենք տալիս նաև թաղամասային այդ էկոավանի ձևաչափի ձևավորման հարցերին։ Սա այն հիմնական ուղղությունն է, որը մենք փորձում ենք առաջ տանել։ Համայնքները շատ մեծ դեր կարող են ունենալ, արդեն իսկ տարբեր հասարակական կազմակերպությունների ձևս արձագանքներ ունենք, կան մասնավոր անձինք, ովքեր ասում են, ես մեծ սիրով իմ հողատարածքը կտրամադրեմ։ Բայց տեսեք, երբ որ մենք ինքներս արդեն բավականին երկար ժամանակ կառուցապատման գործընթացի մեջ ենք, հայաստանյան գործող իրավություններ կան, որոնք որ շատ դանդաղեցնում են գործընթացը։ Օրինակ, համար գործընթացը եկավ, երբ որ շինթույլատվության տրամադրման գործընթացը տան համար տևել է ամիսներ, կառուցապատումը տևել է 20 օր։ Աբսուրդի ասնող իրականություն է, այսինքն իրականում մենք շատ մեծ աշխատանք կարող ենք իրականացնել այդ բարձրացված ընդհանրակարգերի ներդրման դեպքում, եւ երկրորդ, տեսեք, ես ասացի, որ ամսական կարող ենք 100 նմանատիպ տուն կառուցել, եթե մենք համագործակցության դաշտը ընդլայնենք, մեր արտադրական հնարավորությունները ընդլայնենք, ապա 100-ի փոխարեն 1000-2000-ը կլինի։ Ու հասկանում եք Հայաստանի համար ինչ քայլ կարող ենք անել զարգացումը ապահովելու տեսակետից։ Ու դա դեռ միայն բնակարանային ապահովումն է։ Դրանից հետո նաև արդեն աշխատանքի մասին դեռ կխոսենք, պարզապես նշենք, որ համայնքներում արդեն ունենք հաստատված հողատարածք, շինթույլտվություն եւ այլն, որտեղ արդեն կարող ենք ու քանի բնակարան էկոավան ստեղծել։ Տեսեք, մենք այս պահին կառուցապատում իրականացնում ենք էկոավանների կառուցապատման շրջանակներում Գյումրիում, Պրոշան համայնքում, Ծորախփյուր համայնքում, ընդլայնում ենք, հիմա նաև նոր պրոյեկտներ են գալիս, հետագա նաև այլ տեղեր ունենք։ Դրանք անատական ֆորմատի էկոավանների կառուցապատման մասին է խոսք գնում։ Գյումրիում եւ Ծորախփյուրում առանձնացնել ենք նաև հողատարածքներ, որոնք հենց արցախահայերի համար են նախատեսած, այսինքն արցախահայության համար դա մեզ պատկանող հողատարածքների մասին է խոսքը։ Առաջին քայլերը կմեկնարկեն այդտեղից։ Այո։ Արդեն կարծում ենք հաջորդ տարվա սկզբին հնարավոր է։ Գիտեք, եթե գործընթացը արագացնենք, ապա հաջորդ տարվա սկզբի մասին խոսք կլինել չի կարող, մենք արդեն իսկ վաղը կարող ենք մեկնարկել այդ գործընթացը, արդեն իսկ բավականին մեծ թվով մոդուլներ եւս արտադրված են, որոնք հեշտությամբ կարող են փոխարինել, տեղայնացվել եւ այդ ձևաչափով մենք շատ արագ կարող ենք, չգիտեմ, եթե պատրաստակամություն կա, ցանկություն կա, չգիտեմ, մինչև տարեվերջ կարող ենք բավականին մեծ թվով տներ արդեն իսկ հանձնել։ Եղանակային պայմանները եւս մեզ այդ առումով չեն խանգարի, որտեվ ձմռանը եւս մենք կարող ենք այդ գործընթացը շարունակել։ Մի քիչ հնարավորությունները կկրճատվեն եղանակի ելնելով, բայց նորից կարող ենք մեծ թվով բնակարաններ կառուցել։ Շատ հեշտ ու արագ կարող եք դիմումները լրացնել սիրելի արցախահայեր, artsakhahayk.com հիշեք այս կայքի անունը, մենք բիզնեսի եւ աշխատանքի մասին դեռ կխոսենք, այս պահին դիտենք գովաստ։
De ինչ խոսում ենք բնակարանային ապահովման մասին Արցախահայերի համար, բայց այս խնդրից բացի նաև պետք է օգտագործել Արցախահայերի ներուժը եւ նաև աշխատանք ապահովել, ինչ հայլեր եք ձեռնարկում այս ուղությամբ։ Մի քանի սեկտոր ունենք այդ տեսակետից, առավելն արդեն նույն բնակարանների կառուցման գործընթացում եւս իրենք կարող են ներգրավվածություն ունենալ, այսինքն այդ բնակարանների կառուցման գործում, եւ երկրորդ մենք ունենք համահայկական բիզնես նախաձեռնությունների համապատասխան հարտակ, որտեղ այսպես ասած հիմք է դրվում նոր բիզնեսներին, այսինքն մենք ոչ թե տասական առումով առաջարկում ենք միայն աշխատանք, այլ նաեւ գործուն մասնակցություն տարբեր բիզնես պրոյեկտների մեջ, որպեսզի մարդիկ շահագրգռված լինեն այդ բիզնեսների կայացմանը։ Սեկտորը դա բազմապիսի է, տարատիպ է, այսինքն մարդկանց այդ բիզնեսների բազային ցանցը հրապարակված է actualbusiness.com կայքում, որտեղ կարող են ավելի մանրամասն նայել։ Նորից հայտեր կան տեղադրված սկսնակ բիզնեսի, բիզնեսի զարգացման համար, բիզնեսի միջազգայնացման համար, ապահովում ենք ինտերնետային բիզնես առաջխաղացումը, այսինքն բազային, օրինակի համար մարդը արտահայտ կարողանում ինչ-որ մի արտադրություն տալ, չէ՞։ Ցանկացած բանի արտադրության պարագայում մենք պատրաստական ենք համակողմանի այդ մարքեթինգային աշխատանքներ եւ այլն եւ այլն, շուկայի դուրսբերման, բրենդային աշխատանքներ։ Օրինակ, ես պատրաստվում փախլավա, կարող եք ինձ օգնել։ Իհարկե, մեծ պատրաստակամությամբ սկսում ենք շուկայի ուսումնասիրությունից, ռազմավարության, մարտավարության մշակումից, համակարգված մշակում ենք, թե ինչպես պետք է բիզնեսը զարգանա, որ լսարանի համար է պետք, ու այդ ընդհանուր կոնցեպտի վրա արդեն սկզբում տարածումը գտնում է ինտերնետային հարթակների միջոցով, այսինքն մենք ունենք բավականին մեծ դաշտ, ինքներս ստեղծում ենք կայքեր, ինքներս ապահովում ենք SMM առաջխաղացումը եւ այլն, այսինքն բիզնեսի լոկալ առաջին քայլերի իրականացման համար մարտիկ ունեն մեծ հնարավորություն։ Այստեղ պետք է պատասխանատվության գործոն եւ պատասխանատվության ստանձնելու գործոն եւ համապատասխան աշխատանքները մենք կարող ենք մեծ ծավալներով իրականացնել։ Ամենակարևոր նպատակը նաև հետագայում այդ բիզնեսը ինտերնացիոնալացման, այսինքն միջազգայնացման մակարդակ դուրս բերելով։ Դա հրաշալի կլինի։ Հա, հնարավորությունները շատ են, եթե հետաքրքրվողներ կան, կարող են դիմել։ Եթե հետաքրքրվողներ կան, կարող է իսկապես շատ հեշտ է ու շատ արագ Արցախահայք.com, շնորհակալություն ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, հուսանք համախոհներ եւ աջակիցներ կգտնվեն եւ այդ բոլոր թույլտվությունները շատ արագ կլուծվեն ու մենք կունենանք շատ նոր թաղամասեր, ինչ ոչ նոր քաղաքներ ու նոր գյուղեր կարելի հենց այդ էսել կոչել այդ քաղաքներն ու գյուղերը ու աշխատանք իհարկե ինչ նույնպես շատ կարևոր։ Անչափ շնորհակալ ենք, որ օրը սկսեցիք մեզ հետ, մենք շնորհակալ ենք առավոտ լուսո եթերը։